Ողջունում եմ երոն կնդիրներին, ակնդիրներին, դոկտորս ու եւ դիտում եք վերատվական ռադիոն եթերում ժողովրդի ընկեր հաղորդաշարի հերթական թողարկումն է, իսկ աղավարում աշխատում եմ ես Հրանտը։ Այսօր ժողովրդի ընկերոջ աղավարում իմ հյուրն է իրավաբան, հայ-ռուսական համալսարանի ասպիրանտ, իմ լավ ընկեր Գրիգոր Ճապանյանը։ Ողջույն Գրիգոր, շնորհակալ եմ հավերժ չմերժելու եւ մեզ հյուր ընկալվելու համար։ Ողջույն Հրանտ, շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրելի ու կնդիրներ, ակնդիրներ որոնք կապված են այսօրվա մեր թեմայի հետ, ինչպես նաև իմ հյուրի հետ մասնավորապես։ Իրավաբանական դեր շրջանակներում, ընկերական շրջանակներում Գրիգոր Ճապանյանի անուն ազգանունը կապվում ենք, ինչպես նաև կապում են քրական արդատատության հետ շատ ցաներ բեր դնելով ապագա գիտությունների տեխնոզոյի ուսերին։ Ընկերներիցս մեկը երբ իմացավ, որ այսօր ծաղավարում իմ հյուրը Գրիգորն է, ասաց հետեւյալը. հաղորդման անվանումը պետքա հետ փոխել Amicus Populus Ո๋, այս սիրելի ունկնդիներ, ակնդիներ, մեր հաղորդման, մեր հաղորդումը նորից կոչում ենք Amicus Populus, քանի որ իմ հյուրը խոսելու է լատիներեն։ Նկատի ունենալով, որ Գրիգորի մասնագիտական λεքսիկոնը հարուստ է իրավաբանական, իրական լեզվով, այսինքն լատիներեն ձևակերպումներով, սակայն Գրիգոր այսօր պիտի ի խնդրեմ, որ մաքսիմալ քիչ լինեն լատինական ձևակերպումները, որբիսի մեր ունկնդիներն ու ակնդիներն ավելի մաչելի լեզվով հասկանան քրական արտահայտության այն նուրբ Ալարը նույն նուրբ մտքերը, որոնք մենք այսօր պիտի շոշափենք։ Լավ, շատ լավ հրալք։ Գրիգոր, եկեք խոսենք քրյական արթադատության ոլորտում տեղյունացող այն ընդգրկուն փոփոխությունների մասին, հա, որոնք թևակոխել են Հայաստանի հանրապետությունում։ Նախ կուզեի սկսենք նրանից, թե ինչ է նշանակում Amicus Curiae եւ հանուն ինչի է ձեր այդ գործունեությունը։ Հրանտ, Amicus Curiae-ն ձևավորվել է դեր հռոմեական իրավունքում։ Եվ այս ինստիտուտը աստեյցյան մի բանի մասին է։ Այն կոչվում է դատարանի ինքեր եւ փորձում է իրականացնել դատարանի ընկերոր գործառույթները։ Դատարանում երբ որ մարտ վեճ ունենում, ասիքենք կողան կողմը ունում են վեճը հիմնական քննարկման առարկան, դա փաստերն է, ասիքենք հայցողական դրա համանալության մի կողմը գարիսա, ինչ որ փաստը փորձում հաստատի, մեկ կարի կողմը գարիսա այդ փաստը փորձում հերքել եւ հակառակը։ Սակայն բացի փաստերին, շատ լուրջ նշանակություն ունեն նաեւ իրավական մեքտաբանները, ասիքենք Թեև դատարան ինքը պրոֆեսիոնալ մասնակից թե է, թեև կողմերը հիմնականում դատախազը, փաստաբանը, լինում են պրոֆեսիոնալ իրավաբաններ, բայց նայev հայեցողական տեսանկյունից վեճերըն առաջանում, ինչ որ x հացում, այսիք, նորմի կիրառման հարցում։ Այսինքն, մի կողմը ցարիսա նորմի մեկտաբանությունը տալիս է, իդենկալում մեկ այդ կողմ, իդենկալում եւ բնականաբար դատարանը իդենկալում ունի՝ տվյալ հարցի վերաբերյալ։ Ամիկուս Կուրիայի ինստիտուտը փորձում է կատարել նորմի մեկտաբանነት տեսանկյունից դատարանի ինքնուրույն ɡործառույթ Գործի երկով չշահագրգռված, վարույթի մասնակից չհանդիսացող իրավաբանական կամ ֆիզիկական անձը տալիս է կոնկրետ նորմի կիրառման մեկտաբանման իր մտեցումը։ Մտեցումը բնականաբար դատարանին աշկանդող չի։ Սակայն այդ իրավունքի մեկտաբանման, իրավունքի զարգացման, իրավունքի ինկարման տեսանկյունից կարողնա շատ լուրջ նշանակություն։ Ինքը որpes այդ մասին հետխորթային իրականությունում այդքան էլ հայտնի չի եղել, այսինքն այդ խորթային երկրներից շատ քիչ երկներ կան, որտեղ որ այս ինստիտուտը կիրառվում է։ Արաչնի եթե չեմ սխալվում Վրաստանն ա եղել 2009 թվականի քրիա դատավորական իրաց փոփոխություններն ըցրել եւ փորձեր են ես ինստիտուներ դնել նաեւ ես ինստիտուտը փորձալուներ դնել որոշ ձևակերպումներով մեր նոր քրիական դատավորության օրենսգրքում այսինքն է փորձում է ամիկուսկուրյան դարձնել սա ճասած հայաստանի իրավական համագարկում իր առանձին տեղ ունեցող մի ինստիտուտ։ Այսինքն երբ որ մեր ծաղավարում, հա ժողովի ընկերոջ ծաղավարում մեն քննարկում ենք իրավական, իրավաբանական բարդ գործերը, տալիս ենք որոշակի նաև բացատրություններ, մեկնաբանություններ, որտիսի մեր ոչ մասնագիտական ու կնդիներն ու ակնդիները հասկանան անցան ինչպես նաև падկերացում կազմեն, Համիկ Սկուրյան միտված է արդեն պրոֆեսիոնալ մասնագիտացված հանույթի համար, այս կնդ քրյական արդատադատության մասնակիցների համար, իրականացնողների համար, որոնց որոշակի առումով նաև ապագայում կամ գործի շրջանակներում կկարողանան օգնել դատարաններին ավելի, հա, մեր ժողովրդի լեզով ասած, ավելի արդար ու ավելի անաչար որոշում կայացնելու դե քերական արդարթության ոլորտով ընդհանրապես ամիկուսկուրյան ինքս ափանոփակված չէ ինքը կարողა նաև վարչական արդարթության ոլորտում գործի քաղաքացիական արդարթության, սահմանադարական արդարթության, բայց տվյալ բահին քերական քերական արդարթության մասին պետք չի էս ինստիտուտը կապել բացառապես քերական արդարթության հետ, բայց քերական արդարթության նոր համակարգում եսպես ասած փորձ արվել ներդնել, որըսի այո, կոստացիպես ինչ որ օրինքի ասենց ասած ղիրարման, ճիշտ ղիրարման, ուղիներ, նոր ուղիներ ավելացնելով Պաստացի ամիկոսկուրիայի միջոցով մենք նաև որոշակի առումով բարձրաացնում ենք հեղինակավոր իրավաբան գիտնականների մասնակցությունը, տեղը, հա, քրական, ու այս կոնտեքստում քրական արդարադատությունում, այսինքն մեծ հաշվում նաև վերջիններից ավելի պրակտիկ իրենց գիտական տեսական մոտեցումները, որոնք միտված են, հա, օրենսդրության հղկմանը, մշակմանը, ավելի մարթուիրավունքների կոնտեքստում այդ ամենի ինչ կառկավոր մաննը միտված մեզ հաշվիտական գործնությունը այսինքն մենք նախ զերում ենք նայ վրա պրակտիկ դաշտ, ասենք ձեր տեսությունը, ձեր գիտական մոտեցումները բերեք եւ օգնեք մեզ, որպիսի մենք կարողանանք մարթուիրավունքների կոնտեքստում ավելի արդար, ավելի ճիշտ, ավելի օբյեկտիվ որոշում կայացնել։ Տեսեք հերան, մեր հեղինակավոր գիտնականներ իրանք որպես կանոն զբաղվում են փորձումեն իրավունքը զարգացնել, առավանձնապես իրավաբանական ոլորտում փորձումեն իրավունքը զարգացնել։ Բայց ական հաջ ճշմարտությունը որը իրավունքը կարող է ցարկանալ բացառապես դատարանի դահլիճում այսինքն քանի որ դատարանն է միակ արտադատական յուրակալստող մարմինն է իր հուսերին ա դրված նայե իրավունքի ցարկանման այդ բարդ խնդիրը տվյալ պարագայում քո ասած մեր հեղինակավոր գիտնականները փորձելու են իրենց գիտելիքներով հմտություններով ինչպես նաև գրագիտությամբ իրավական տեսակներից օժանդակել դատարանին իրավունքը ցարկանել Շնորհակալություն, որովհետև սա կարևոր է նաև որբիսի մեր ունկնդիներն ու ակնդիները եւս անցան, պատկերացնեն որ իրենց գործով պայմանավորված գուցե մի օր դատավորը որոշի որ պիտի օկնության կանչի գիտնականներին որոշակի հարցեր քարխավորելուց ու դա ոչ թե վատ է, այլ շատ ավելի լավ է։ Այո, ողջույն։ Այո գրիգոր վերջերս մենք ընթունեցինք նոր քրյական եւ քրադատาวարական օրենսգրքերը, հա, որոնք ազդարարեցին իբրև թե քրյական արդատդության համար նոր ժամանակաշրջան, նոր մոտեցումներ, այդ ձեր megenabանությունը, սրանք ավելի շատ անձակենտրոն են, մեգադրա կենտրոն են, ավելի լավացրեցին մարդու իրավունքների պաշտպանությունը, ավելի լավ հնարավորություններ կորցիքակազմ տվեցին անձին պաշտպանվել պետությունից, թե ոչ հրանտ գրեցի մեկ տարի առաջ, որ ավելի հստակ լինի, մենք ընդունել ենք 3 օրենսգիրք, դա քրեական օրենսգիրքն է, քրեական տվյալարարության օրենսգիրքն է եւ քրեական կատարողական օրենսգիրքն է եւ երբ որ այս հարցը ինչո՞ւ է, իրancs իրենք նմանատիպ մտածումներ չունեն քոչեցած հարցի վերաբերյալ։ Այսինքն, եթե մենք դիտարկենք քրեական տվյալարարության օրենսգիրքը, որով պես այդպեսին ինքը ավելի մեգադրակետրոն օրենսդրություն է, այսինքն, ինչի նկատի ունեմ, ի նկատի ունեմ հետեւյալը, որ Քրյական տվյալбаարության օրենսգիրքը ինքը առավել շատ է փորձում ապահովել մեгаդրյալի կամ պոտենցիալ մեгаդրյալի լրավուկները տվյալбаարության շրջանակներում։ Այսինքն, ավելացրել են նոր լրավական երաշխիքներ, որոնք թույլ են տալու հրտի հետագայում այլ փուլերում օգտվել այնպիսի հնարավորություններից, որը որ նախկինում չի եղել մեր տվյալական օրենստրությունում։ Այսինքն, կլասիկ օրինակներից մեկը դա առանց պաշտպանի մեгаդրյալի կողմից առանց պաշտպանի թված ցուցակներից հրաժարվելու հնարավորությունն է։ Asíքան, extraterrialի դեպքում է ստացվում։ Երկու դեպքում էլ variety-ի մասնակիցները, այս դեպքում հանրային մասնակիցին դրսևորվում է իրավաճի վարկածից։ Դա հարցակննում է մեγάդերյալին։ Սակայն variety-ի հանրային մասնակիցի իրավաճավ վարկագծի արդյունքում ձևավորվում է x ապացույցը։ Դա օրինակ մեղಾದերելն նույն մեγάդերյալի ցուցմունքներն է։ Սակայն այդ ցուցմունքները կարող են հետագայում չօկտագործվել։ Varuty ավելի ավաղ փուշ փոթու բայց ին դատավարությունը ընդհանրապես կարող է մեգադերյալը ողակի հրաժարվել եւ օգտագործվել վերջնից կողմից ապշպանի մասնակցությամ տրված ցուցմուխները։ Այսինքն դա եւս այս մեկ հավելյալ hierarchy եւ այսպիսի hierarchy-ները շատ են իրականում։ Իսկ կարծում եք որ այդպիսի hierarchy-ները տալը նպատակահարմարությունը ինչքանով է արդարացված, որովհետեւ անձը, որը որ մեգադրվում է, առանց ապշպանի կարող է Ինքնակամ, հա, ինչ որ մի բան ասել, այն հետեւ, երբ որ ներգրավի պաշտպան, պաշտպանն ասի, որ այդ ամեն ինչը ի վնաս քեզ է աշխատելու ու հայտարարի, որ ես հրաժարվում եմ դրանից։ Հասկանստեղեն մենք կարող են գործ ունենալ նաև իրավունքի չարաշահման հետ, ինչպես հա պետությունը կարկխավորելու, սահմանափակելու կամ կاؤنակարկելու իրավունքի չարաշահումը հրանտ իրավուկի ճարաշահում կարալին այնտեղ որտեղ կա իրավուկ ցանկացած իրավ հարաբերության մեջ կարատեղյուննա իրավուկի ճարաշահում սակայն քոմերած օրինակում պետությունը փորձել է հերաշխավորել երկու հիմնական երկու հիմնական հարցերը ասիկան առածքային նշանակություն ունեցող գործող դատավորության ընթացքում նախ մեգադրել ծուսբունները որպես այդ մասին իրենք վախում ստաթալել լինել ապացուցների թագուն այսինքն մեգադրել ծուսբունները իմ համոզմամբ բոլոր ապացուցների մեջ առավել հիշ նշանակություն ունեցող ապացույցներն են անկամ մեգադրիալի կողմից իր օկտին տրված ուսումնքները այսինքն քանի որ ոնց ասես կլասիկ անկալում կա ոչ մի ապացույց նախապես առավել цаրակշիլ բույն չի կարողանալ մեկ այլ ապացույցի նկատմամբ ցանկ այն կարծիքով մեգադրիալի տված ուսումնքները առավել նվազ կարևորություն ունեն մնացած բոլոր ապացույցների համատեքստում բացի այդ աշխարհի մասնակցուն իմ կարծիքով սա է նաև ֆորց արվել պաշտպանի մասնակցությունը ապահովելու երաշխիք է ստեղծել։ Այսինքն որ վարույթ իրականացող մարմինը նույնքնի չէ, ինքը շահագրգռված լինի պաշտպան կանչը։ Տավյալ παραգայում կարսկով, եթե ոչ քեսով չափ, ապա առնվազն եականորեն կկչնան խոստման խոստակման դեպքեր, այսինքն շատ քիչ խոստակման դեպքեր կունենան, քանի որ այս ինստիտուտը, այսինքն պաշտպանի մասնակցության ապահովելու վարույթ իրականացող մարմնի ցանկությունը ավելի շատ sense ասած, կստիպի որ աշխարհին մասնակցությունը ավելի քաշկանդի վարույթ իրականացող մարմինն է խոչընդոտներ խոչ, խոչ ճիրականացնել։ Իսկ այստեղ սուտ նպատակահարմարության տեսանկյունից անձի իրավուկների համար շատ նպատակահարմարա, թե ապացուցման գործընթացում իշխանովա նպատակահարմարանayım կարծիքով իրավաչափ ապացուցման տեսանկյունից ինքը չպետք է ինչ որ խոչընդոտ ստեղծի, ոչ իրավաչափ ապացուցման տեսանկյունից կարող է եւ նպատակահարմար չի։ Շատ լավ։ Քրական քրադատավարական բարեփոխումների համատեքստում անդրադառնանք նաև վերջերս հaryanaական իրավական համակարգ ներմուծված նոր մասնագիտացված կառույցների մարմիններին։ Այ մենք ստեղծեցինք հակակոռուպցիոն կոմիտե, հա, պետությունը ստեղծեց հակակոռուպցիոն կոմիտե, նաև վճռաբեկ դատարանում ստեղծեց մասնագիտացված դատարան, գլխավոր դատախազի տեղակալը, մեկ տեղակալ ավելացավ ելի մասնագիտացված հակակոռուպցիոն գործերով։ Այդեր մոտեցումները առանձին-առանձին ստորաբաժանումների մարմինների վերաբերյալ փորձենք դրանք հասկանալ եւ նաեւ շատ հասկանանելի ձևով նաեւ բացատրենք մեր ունկնդիրներին ակնդինեն թե դրանցից որ մեկը ինչի համար է ստեղծվել։ Դա տեսեք հիմա՝ մասնագիտացված ցանկացած երևույթ, այսպեսած կարույց ինքը կարող է մասնագիտանալ երկու ուղությամբ ստեղծվի առանձին մասնագիտացված այդ մարմինը ինստիտուտ օրինակ մենք հակակոռուպցիոն կոմիտե։ Ինքը առանձին մասնագիտացված ինստիտուտ է եւ կարա ստեղծվի ստորաբաժանում անձքով։ Այսինքն չի առանձնանում 1 նոր մարմին, այլ գործող մարմնի մեջ առանձնանում է մի հատ մասնագիտացված ստորաբաժանում։ Դատախալության դեպքում, տեղի ունեցած թվալ իրավիճակը կա երկու մասնագիտացված ստորաբաժանումներ, մեկը ապօրինի ակումնեցող գույքի բռնագանձման գործերով մասնագիտացված ստորաբաժանումն է, երկրորդը հակակոռուպց Եվ երրորդ մասնակիցացված մարմինը որ ունել, այսի կեն, ունենք, այսինքն ունենք հակակոռուպցիոն կոմիտե, մասնակիցացված մարմին ունենք մասնակիցացված ծորաбаժանում, գլխավոր դատախազություն ու ունենք մասնակիցացված դատարան, տվյալ դեպքում հակակոռուպցիոն դատարաններ, այսինքն հակակոռուպցիոն դատարանի առաժիտալը պայմանականորեն վերակնիչ հակակոռուպցիոն դատարանը եւ վճռաբեկ դատարանը հակակոռուպցիոն արձանց պալատը։ Իդենց նպատակահարմարության տեսանկյունից ինք կարծիքով Ի լավական տեսակունից ոչ մի մեծ խնդիր չի առաջանա, երբ որնակ մենք մասնակիտացված մարմինն է։ Այսինքն իրենք ավելի ես դրական եմ գնահատում մասնակիտացումը որպես այդպիսի։ Սակայն մասնակիտացումն էլ պետք է լինի մասնակիտացում sense ասած։ Մենակ նյութական նորմերով, հաջակցորդություններով տարանջատել մասնակիտացում իմ կարծիքով դա այդքան էլ ճիշտ չի, չի, չի այդքան էլ նպատակահարմար չի իրականում դրված նպատակին հասնելու տեսանկյունից, այսինքն երբ որ ասում ենք մասնագիտացում, չէ՞ պետք է հաշվանանք մենակ քրյական օրենսդրությամբ նախատեսված, չգիտեմ, կոնկրետ հանցագործությունների քննությամբ։ Հիմա այն ինչ պետք է հաշվանանք։ Նաև պետք է հաշվանանք վարույթային նոր հնարավորություններ։ Այսինքն ակնհայտ ճշմարտությունը առնվազն իրավաբանական շրջանակներում, որ կորրուցիոն հանցագործությունեն շատ ավելի լատեն հանցագործություններն են, այսինքն՝ ի տարբերություն մնացած հանցագործությունների, այս հանցագործությունները շատ դասիկ օրինակը կաշառք Գործի արդի դեպքում կողմերը գրեթե ոչ մեկ չի կարող գրված, չէ՞ որ այդ հանցագործությունը բացահայտել։ Այսինքն եթե տեղի ունեցել հանցագործություն, ապա մարդը մեկը տվել է քաշակ, երկրորդը ստացել է քաշակ։ Իրանք երկուսն էլ չեն ուզում որ այդ հանցագործությունը բացահայտվի, որովհետև երկուսն էլ դատապարտվելու են։ Այսինքն, ստեղ պետությունը պետք է նայev իքնի համար մշակի հավանական մեխանիզմներ, կամ պետության օրինակներ, նայev Հայաստանի Հանրապետությունը քաղաքացիական այդ ապօրինի ակումնեսող գույքի վարույթներով ապորցել նոր կորրոմբացվածության կանխավարտ կաստ այսպես ասած։ Քրյական դատավորության շրջանակներում մենք ոչ մի նոր հնարավորություններ վարույթի հանրային մասնակիցների չենք ճանոնել։ Այսինքն մենք ուղղակի այնս տվել ենք ասար ենք սա կորրոցի հացագործությունը դու գնա այն նույն հնարավորություններով քննի ինչը նույն վարույթային նորմերով քննի։ Այսինքն լիազորությունները սահմանող հիմնական օրենսդրությունը ուղղակի ընդհանրական կանոնների, առարկայական կանոնների տարանջատումը դարձել է Պոլիս հանցագործությունները քննում է քնչական կոմիտեն պայմանականորեն։ Այս գործողությունը ծառայության քրեական օրենսկարգի որ նախատեսած որոշ կոռուպցիոն հանցագործությունի թեև այտեղ նույնպես խնդիր կա, այնտեղ հանցագործություններ կան, որոնք ընդհանրապես կոռուպցիա այդ իմ կարծիքով կապ չունեն, սուղակի արեստականորեն մտցվել են այդ հավելվածի մեջ որ լեազուրույցի շրջանակը լայնանա ու կարողանան առանձին ստորաբաժանումներում նույնն արդ դա չեմ կարող ասեմ իհի համար չէ պայմանական ընդհանրել կարելիա որ նայվ դրա համար որ պիսի միտողանի լեազուրույցներ չունենան այլ մի քանի հոդվածներով նախատեսված լեազուսը պայմանական սակայն այս մասնագիտացված մարմինների ստեղծումը ինքն ինքնին պետքա նաև պետությունը ասած ճիշտ քննություն իրականացնելու միտում ունենա տես այս հարցը շատ խոր է կարա դիտարկի դատարանների տեսանկյունից երբ որ ստեղծվում է նոր մասշտագիտացված դատարան ժողովուրդը պետք է այդ նոր մասշտագիտացված դատարանի նկատմամբ ունենա հարգանք եւ վստահ այդ դատարանի այդ նպատակին հասնելու համար խորհրդատվական տեսանկյունից առաջարկում են րոպեսի դատարանները հետադարձում չգործել այսինքն նախքինում եղած վարույթների նկատմամբ լիասու չքննը նախկինում եղած վարույթներ, այսինքն քննային իրենց ստեղծումից հետո նոր առաջացած վարույթներ, այսինքն, չգիտեմ, 2018 թվականի, 17 թվականի, 19 թվականի դործերը չքննային, որոնք այլ քննին հիմնադրման օրվանից, այո, հիմնադրման օրվանից նախաձեռնված վարույթները, որը պիսի մարտի կարծիք չունենան, կամ չեն թադրել, որ այս դատարանները ստեղծվել են ոչ թե իրավunքի ճարտարապետան կամ Լավ իրավաբանություն անելու համար այսուհանդերձ պահակ այս կամային անձանց կամ մարդկանց նկատմամբ ճնշում գործադրելու ինչպես նաև թմկահարվումներ հաճախ քաղաքական տարբեր շրջանակների կողմից որ հետադարձություն հաղորդելով այս ամենին չի սա որոշակյալումով նաև ակտիվ քաղաքական ընդիմախոսների ճնշելու միջոց է։ Այո, կարող է ճիշտ չդիտարկվել էս բարմիների ստեղծումը թե իրենք ինչ նպատակ են հետապնդում։ Ես կարամ ասեմ մենակ իրավական տեսանկյունից բայց մնացած բոլոր տեսակյուններից ես չեմ կարի այդ նպատակը ասեմ, որովհետև նպատակը կար ասեմ, նաեւ այդ նպատակը իր արժիվ դնողի իրավական տեսանկյունից ակնհայտ է, որ փորձառվում առավել արդյունավետ քննություն իրականացնել հանցավորության դեմ առավել արդյունավետ բացահայտումներ բաց, անել, թե ինչքանով կստացվի ցույց կտա ժամանակի իմ կարծիքով, որովհետև կամ պետությունները նաև հետ խորտային, որոնք որ ներդրել ենս մասնագիտতাসած մարմինները, իր ասած մոտ հայեցակարգը մի քիչ այլ է Եթե որի սկզբանը խոսեցինք մասնակիտացումից իր ասմոտ փորձումա մասնագետների մասնագիտացում տեղի ունենալ, այսինքն չի փորձում ուղակի սովորական նույն մասնագետը քերական արդարացան ոլորտում նաեւ շատ հաջող մասնագետը, որ կարողական չունենա կոռուպցիոն իրավաբանության հետ, կոռուպցիոն թե դատավորական թե նյութական իրավունքի հետ դառնալ, չգիտեմ, օրինակ դատավոր քննիչ, այսինքն է փորձում են առնվազն թե մասնագիտስների, թե variety նույն այդ հարային մասնագիտություն կարող է դրան անցնել նպատակով հավելյալ պայմաններ դրվել։ Օրինակ, եթե չեմ սխալվում, հետ խորթայիններից Ուկրաինան ունի այս բան, որ ինքն էլ առանձնացած մասնագիտացված մարմիններ ունի, այնտեղ կոռուպցիա կոմիտե չի աշխում, քորում, հակակոռուպցիա կոմիտե չի աշխում, աշխում է բյուրո, հակակոռուպցիոն բյուրո, իրենք օրինակ ունն դատարաններ, օրինակ կոռուպցիոն դատարաններն են, իրենք ավելի լավ երիաշխիկներ են առնваզն դատավորների համար սահմանում։ Հաջող փորձ ունեցավ Ռումինիան, որտեղ որ գլխավոր դատախազ նշանակուեց, հենց կոռուպցի Կինեսպայնալնը Չեմիշի ու որոշակի արմով 2-3 տարվա ընթացքում ահռելի ցուսանիչներով բացայտում էին կոռուպցիոն գործերը, այս փ <li> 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 լավագույն մասնագետին ընդունենք լավագույն մասնագետը որը որ, -որ չգիտեմ գուցե քրական արդարադատության ոլորտում ահռելի անուն ունեցող ամբողջ աշխարհի ճանաչված մարդ է սակայն կոռուպցիոն գործերով որոշակի նաև հմտություններ ունի այսինքն փորձ ունի մասնագիտացում ունի հետազոտություններ ունի մենք այս տեսակ մարդկանց միջոցով անենք մասնագիտացված մարմինների Բարեփոխում կասենք, հա, հիմնադրում կամ գործ գործնական արդյունավետությանը միտված գործընթաց իրականացնել։ Ասած ասինը, եթե մարդը, ասենք Վարդուղի իրականացող մար, մարդը, անձնավորությունը ունի համապատասխան մասնագիտացված կրթություն, որակավորում, արդյոք նա կարող է մասնագիտացված կարույցի համար ճիշտ գործունեություն ծավալել։ Երادات երևի դուք ձեր հարցին արդեն պատասխանեցիք, բնականաբար ոչ, քանի որ նպատակահարմար ես հարցին պատասխանեցի իմ տեսանկյունից, բայց կուզենայի նաև լսել մասնագետին, հա, ով որ най վրոշակի առմով հետազոտություններ ունի ու նաև կարող է հարցին ավելի իրավական պատասխան տալ։ Նպատակահարմարության տեսանկյունից միանշանակ նպատակահարմար է որ ցանկացած մասնագիտացված մարդն ու աշխատեն Այդ մասնագիտացման մարմնի համապատասխան մասնագետները, այսինքն այն մասնագետները, որոնք ունեն համապատասխան կրթություն, համապատասխան որակներ եւ գիտելիքներ։ Սակայն պետք չէ ամենից յիմ ցարթիկով չափազանց ռոմանտիզացնել, որովհետեւ պետք է նաեւ նայել իրականությանը ուղիղ։ Արդյոք Հայաստանը այս բաժին ունի նման կադրային ռեսուրս։ Իմ կարծիքով Հայաստանի հարաբեցյունը այս բաժին նման կադրային ռեսուրս չունի։ Արդյոք Հայաստանի հարաբեցյունը կարող է ունենալ նման կադրային ռեսուրս։ Հայաստանի հարաբեցյունը կարող է ունեն քաղաքականությունը ճիշտ զարքացնելով, այսինքն դեռ Հայաստանի Հանրապետություն արդեն մի քանի տարի է գործում են մասնակիտացված մարմիններ՝ առավազան հակակոռուպցիոն կոմիտե, բայց չկա մեկ մասնակիտացված մագիստրոսական ծառայգիր, որ հատուկ դիտելիքներով աշխատի մասնակիտացված մարմնում աշխատա, հետագայում պոտենցիալ աշխատողների համար։ Այսինքն մենք միաժամանակ ուզում ենք եւ լավ մասնագետներ, բայց պետությունն էլ պետքա ապահովի այդ մասնագետերի լինել կամ չլինել, այսինքն մասնագետը ինքը ուզում է Գնա իր ուժերի հնարավորության սահմաններում փորձի, Թե դիջան ծառայեր պետությանը, ծառայել հանրությանը, սակայն այդ հմտությունները ինքը պետքա ձերբերի քո պետությունում։ Քո պետությունը առաջինը պետքա ստեղծի հնարավորություն, որպեսզի այդ մարդը կարողանա իր հմտությունները զարգացնել, որ արավել արդյունավետ ծառայեսնի քեզ համար, նույն պետության համար։ Դե հուսով ենք, որ մեր այս թողարկման ժամանակ այս կարևոր դիսկուրսը նաև որոշակի առումով հասանելի կլինի, հա, խնդիրը լույզողներին կամ գոնե խնդիրը ձևակերպողներին որ մասնագիտացված մարմինների ստեղծումը հիմնադրումը դեռևս մասնագիտացված մարմինների բարեփոխման գործընթաց չէ ամբողջությամբ այսինքն մենք պիտի նաև հող նախապատրաստենք որ 5 տարի հետո, 10 տարի հետո մենք ունենանք, չգիտեմ, մասնագիտացված քննիչներ, մասնագիտացված դատարանի մասնագիտացված դատավորներ, այլ ոչ թե ընդհանուր գիտելիքներ ունեցող մարդիկ գնան քնիչ աշխատեն մասնագիտացված մարմիններում, դատավորներ աշխատեն, դատախազներ աշխատեն, երբ որ նրանք ունեն ընդամենը ընդհանուր կրթություն։ Տեսսած այս հարցի վերաբերյալ նաև մի հատ շատ լուրջ մտավախություն կա, նույն հակակոռուպցիոն կոմիտեի քննիչ աշխատելու համար պետքա հասարակ քննի ունենալով 1 տարի աշխատանքային փորձ։ ըհը իդալբանի 1 տարով աշխատանքային փորձ։ Հիմա տես։ Քաղաքացիական իրավունքի ոլորտում 1 տարի աշխատանքային փորձ ունեցող իրավաբանը կարող է աշխատել հակակոռուպցիոն կոմիտեում, կարող է աշխատել հակակոռուպցիոն կոմիտեում, եթե ընդդեր ինչ-որ քննիչներ հartifactId հապատասխան։ Սակայն, եթե մենք խոսում ենք մասնակիտացում, եթե մենք խոսում ենք մասնակիտացում, եթե մենք խոսում ենք արդյունավետությունից, արդյոք անկախ եթե տեսական որոշ դիտել եղել ունեցած անձը 1 տարի քաղաքացիական ոլորտում աշխատած գնաե եւ աշխատի հակակոռուպցիոն կոմիտեում արդյոք դա կհանգեցնի հակակոռուպցիոն կոմիտեի առաջ դրված նպատակների իրականացմանը իհարկեով սա նույնպես ինքնդրահալույց է այսինքն այդ կառույցներում Անպագորգոր չնի պետք է աշխատեն ընтряալները, որովհետեւ այդ արտոնաբերությունն ու նպատակարմարությունը տեղ գտնեն իրականությունում։ Իհարկե, անպագորգոր չի ընchun, որտեղ եթե հաշվի առնենք հակակոռուպցիոն կոմիտեն կամ առհասարակա հակակոռուպցիոն հանցագործությունը բացահայտող մարմինների արժեվիճքան ծանր խնդիր է դրված, որտեղ ինչպես դուք ասացիք, դա վատ են հանցագործները եւ կողմից ոչ մեկ չագրգրված չի, որpիսի բացահայտվի գործը ընդհանրապես, այսինքն պետությունը հավելյալ բեր հմտություններ պիտի ներդնի, որը որ եթե մասնագիտացված և, մասնագետ չէ, նա ուղակի ժварությամբ իրականացնի կամ հատուկ դեպքում էլ այո, նույնիսկ եթե նույնիսկ եթե խիստ խիստ պետականամեծ հայացքներ ունի, հա, ատում է կոռուպցիան ու ամեն գնով ցանկանում է բացահայտել, բայց կներեք հմտություններ չունենք։ Իմ հաջորդ հարցը վերաբերում է այն կարևոր ինստիտուտին, որը որ ձեր շուրթերից հաճախակենք լսում, թե անձնական կնարկումների ժամանակ թե ակադեմիական շրջանակներում ինչ է նշանակում գործոն զղջալ։ Ահա, շատ շատ հետաքրքիր հարց է, շատ հոգեարարador, որովհետև երբ ինչ ժամանակներում շատ է կնարկվում նաև գործոն զղջալը ինստիտուտը, որովհետև այդպես է տես դե գործուն զող չա եթե մենք իրեն փորձենք սուղակի ձևակերպում ավելի մարդկային լեզվով ասել գործուն գործածում այսինքն կատարած հանցագործության մեջ սղչա այսինքն մարդը կատարել է x հանցագործությունը գնում է եւ իրապես սղծում է որ կատարել է այդպիսի հանցագործությունը բնորոշ անձի հետ հանցavor վարքագծին այսինքն չի կարအောင် մարդ գործուն զող չա ական հանցագործություն կատարել է պետք է հանցագործություն կատարի որ կատարած ինդուլգենցիա չի եւ որ կատարած հանցագործությունում զող չա դա Հետխորթային իրականության մեջ բավական երկար ժամանակ է գործում այս ինստիտուտը, սակայն փոփոխությունների նոր ճաշտաբաց է արվում այս ինստիտուտի համար, պորձու, փորձում փորձում է որպես այդպես որը որ միշտ կիրառվել է ոչ մեծ եւ միջին արտադրության հանցագործությունների համար, նաեւ կիրառվի ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների նկատմամբ նույնպես, որ ինք կարծիքով առանձն շատ լուրջ վտանգներ ունի ամբողջ քրեական արդարացության նպատակներին հասնելու ցանկունից տեսեք շատ կարևոր միմիտք ասացիք որ գործոն զղջալը չի վերաբերում նախքան այսինքն չի կարող վերաբերել նախքան հանցագործություն կատարելը եթե վերաբերեր կվերածեր ժամանակին քիշեք հրոմի ጳպը անունից տրվում էր ինդուլգենցիայի թղթեր բայց կմիջև հանցագործություն կատարելը այտենց մարդը վերցից էր տալի ինդուլգենցիայի թուղթը ասում էր սոյես ասատվաց իսկ որ պարագայում կարող է գործել այսքան Ինչfor համանախապակումներ նախատեսված է որ SSS գործերով կարելիա գործուն զղջալ ինստիտուտից օգտվել կամ չգիտեմ զղջալ կատարված ան այ, այս դեպքում չէ որովհետև նախ այս ինստիտուտից օգտվելը ուղիղ փող կապակցված է քրյական հետապնման մարմնի դատախալության հայացողության հետ անձը կարա այդ ինստիտուտ օգտվի միայն այն ժամանակ երբ դատախալությունը գտնի որ դա նպատակահարմար է բացառապես դատախալությունը ոչ քնչական մարմինները ոչ դատարանները са բացառապես տվյալների հայեցողությունն է եւ եթե տվյալախայությունը որոշի որ անձը պետք է օգտվի դա կլինի իրավաչապ եթե տվյալախայությունը որոշի որ անձը չպետք է օգտվի դա նույնպես կլինի իրավաչապ հենց հայեցողության հետապնման հայեցողության ամբողջ էությունը կայանում է նրանում որ տվյալախայությունը ինչ որոշում է կայացնի դա կլինելու է իրավաչապ որտեղ տվյալախայությունը պետք է գնահատի անձին գործուն զրցալու հիմքով քերական պատասխանատվությունից ազատելու նպատակահարմարությունը Իսկ ինչ վաբերում է կոնկրետ թե որ դեպքում կարող է այն կիրառվել։ Առաջի կարևոր հատկանիշը դա տվյալ հայացությունն է, դատախազությունը պետք է ցանկանա։ Պետք է նպատակահարմար գտնի, որ անձին կարելի է գործոն ժողովի հիմքով քրեական պատասխանից ազատել։ Գործող իրավակարգավորումների շրջանակներում կարող է կիրառվել բացառապես ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործությունների բարագայում եւ եթե անձը առաջի անգամ է կատարել հանցանք հм իսկ նաрачи անգամ հացակ կատարել ինքը մի քիչ ավելի իրավական ձևակերպում, հա անձը կարող է համարվել նաև առաջին անգամ հացակ կատարած, երբ որ ինքը նախկինում դատապարտվել է, սակայն դատվածության դատվածությունըམ་արվել կամ վերացվել։ Նույնպես կհամարվի առաջին անգամ հացակ կատարած, ահա եւ նրա նկատմամբ գործոն զրճալու հիմքով կարող է քերական կարող ազատվոր քերական պատասխանատվությունից։ Եվ այս ինստիտուտի կարևոր փոփոխություններից նաեւ մեկ այն է, որ անձը գործոն զրճալու հիմքով կարող է ազատվել բացառապես մեկ անգամ։ Այսինքն այս այս բոնուսը պետական կողմից տրված ազդի համար միանգամյա է։ Այսինքն միանգամ ազատվել ես, հետագայում նույն հիմքով չես հիմք կարող կրկին ազատվել։ Այսինքն թեև քերական հետապնման մարմինը ունի հայեցողություն, ինքդ է գնաթում նպատակահարմարա, նպատակահարմարա։ Բայց եթե միանգամ օգտվես, եթե միանգամ գտելավոր նպատակահարմարա, երկրորդ անգամ նույն ազդի նկատմամբ շատ էլ ցանկանա չի կարող գնահատի դա նույն նպատակահարմարությունը, որով ով ով իմպերատիվ արկելք და პორტავატა ვიალდეკუმ չეკირარ არ გორწუნ ზღჭალը. Այսքան պետությունը որոշակյալը ողջերելა նաև մարտ քաղաքացուն մարտուն որոշակյալումով նաև ոչ թե պատժելու, հա, այլ նաև որոշակյալում հնարավորություն տալու, այ եթե իր ավաչապ լինի օկտվել գორწուն ზღჭալու ինստիտուտից, մարտը որոշակյալ նաև վերափոխվի, վերադասទីრակվի ու իր ზღჭալու հիմքով նաև ում ձերծ մնա ոչ իրավաչապ առարկից։ Կարծում եմ սա հետաքրքիր հրանտ շատ ճիշտ դիտարկում եք անում եթե պետությունը որոշել է նախապես նախապես քաղապարը հետևյալն է այս հանցագործությունները ոչ մեծ ու միջին ծառայություններ իրանք արդեն ցածր հարունի վտանգավորությունը այնքանով որքանով որանք ոչ մեծ եւ միջին ծառայության հանցագործությունները պետությունը էստեղ իր կոպիտ ասած մի քիչ հետքայլ է անում ասում է մարդ ես քեզ չեմ տանի պատժեմ քեզ կազատեմ պատասխանատվության ծառայությունս որովհետեւ Իմ համապատասխան իրավասու մարմինը, դատախազը, ասենց ասած, կգտնի, որ ավելի նպատակարմար է, քեզ ոչ թե աջի ենթարկել, այլ աջից ազատել, որովհետեւ ցանկացած դեպքում աջի ենթարկելը կարող ավելի վատ հետևանքներ ծաներ հետևանքներ առաջացնել, թե անձի թե հանրության համար, քանց այդ անձին աջից ազատելը։ Թե ինչքանով էս մարդը կօգտվի։ Ամ թե ինչքանով մարդը կշտկի վարքագիծը դա հարցի երկրորդ կողմն է։ Կանխավարկած այնա որ եթե դատախազը գտերա որ նպատակահարմարա, կանխավարկած այնա որ մարթը շփտկելու է իր վարկագծը, բայց կանխավարկածը ունի նաև հերկվելու հاطքություն։ Այո, դա կանխավարկածները այդտիսին են։ Նրան գործում են քանի չեն հերկվել, իսկ մարթը միշտ փորձում է հերկել անհերկելին, դրա համար Հուսանք, որ այս կանխավարկածը, որ գործուն զրճալու ինստիտուտից օգտվող մարդկա մարտիկը կվերադասյարակվեն եւ կվերանային նայ վերենց վարքագիծը ոչ իրաвачаպ արկներ կատարելուց առաջ։ Իսկ հրանթ թե տես փոփոխություններից, որ խոսեցինք երկու բառով ավեզում արդարանում այդ փոփոխություններին, որ փորձ արվում նայ վեր ինստիտուտը ներդնել ծանր եւ առանձնապես ծանր հանցավորների դեպքում, որը որ իմ գնահատման խիստ անդունելի է, չի կարելի ինք կարծիքով նման բան անել չի կարելի չափազանց լիբերալ լինել մի հարաբերությունում չափազանց լիբերալ, որը իգնին ռեպրեսիվա։ Այսինքն քրյական արդարոշության ամբողջ համակարգը ինք է իննված ռեպրեսիայի վրա։ Այս իրավահարաբերություններում առավել շատ են սահմանապակում անձանց իրավունքները։ Իհարկե, քանի որ հենց այս իրավահարաբերության շրջանակներումն է <ýRoq> որ առավել <ýd> շատ են <ýd> դուժել երկրորդ անձանց իրավունքները։ Եվ հիմա եթե մենք փորձենք ծանր եւ առանձնապես ծանր հարցակցություններով դատախազությունը թույլ տալ որ նրանք անձամբ չեն ընտրել քերական պատաս ազատ են քերական պատասխանատվությունից այսինքն գործը չի հասնելու դատարան, քանի որ ինչպես նշվեց, սա բացառապես տվյալ խազական լիազորություն, այսինքն դատարանը չի, չի, չի կարող ոչ մի պայմաններում նա կնի ծանը, առանձնապես ծանը հանցագործություն։ Ինչի կարող է դիմków գործոն զրճալու հիմքով անձին ազատել քերական պատասխանատվությունից։ Հիմա մենք ի՞նչ ենք ասում կամ ի՞նչ են փորձում ասել։ Ասում են դատախազություն ծանը ու առանձնապես ծանը հանցագործությունա բացառությամբ ընդդեղ ցանկում կա որոշ բացարձակ իրավիճակներում ազատել քրեական պատասխանատվությունից։ Նո, ՈւԵՍ փոփոխության նպատակը, ասումա, նաև հետապնման մարմինների ցանраբերրովացության, այսինքն նախաքննության մարմինների, հետապնման մարմինների ցանраբերրովացության թեթևացումն է։ Այսինքն պետական հիմնարկի ցանраբերրացումը թույլատնելով, հա, թեթևացնելով մենք գնում ենք այսպես կոչված քրեական արդարդատությունում ազատականացմանը եւ մարդ կարող է ցանը հանցագործություն կատարել, բայց դատախազը գտնի, թե հրանտ آخر ամենամեծ քննիքը կհանու այու մանրանու որ սաչինը պաստելու ցարաբերովածան թեթեվացմանը առավաղ մի դատախազ չի գտնել որ ցանը հանցակործության պատիվ կարելա գործուն զորքով թեթեվացվել մի բանի ցարաբերվածի որի գործում դրվածա բացարիք հանգամանք Իս կամ բացարիք իրավիճակներում։ Ո՞րն է այդ բացարիք իրավիճակը։ Մենք կարանք մենք ցանկացած օրինակ բացարիքի, բայց ն այնքանով կլինի բացարիք, քանի որ իր առումը մարդկային լեզվով ասած հազարից մի անգամ։ Նա չի կարող լինել կանոն, որ թեթևաստնի ցանաբերվածությունը, ցանաբերվածությունը կարոստ թեթևաստնես, երբ որ դու հնարավորություն ես տալիս կանոններով գործել այսպես։ Տվյալ դեպքում կանոնը հետապատասխանից ազատելն է։ Հետապատմումը չընդհարկելն է կամ հետապմումը դաթարացնելն է, բայց քանի որ ասում ես սա բացարի Այսինքն կարող է տարեկան հանդիպի մի անգամ, երկու անգամ եւ մի անգամ եւ երկու անգամ հանդիպած դեպքում չի կարող թեթևացնել ցանրաբերվածությունը ամբողջ հակասական միտքը կայանում է դրանում իսկ ինչ վերաբերվում է անպայելիությանը Համոզվում ենք նալին խփենք, համոզվում ենք մեղին խփենք Նալին ենք խփում կարելի է ասել առած մեղ դնելու այս բարակը Ձեւ ոթը կկոտրվի Իսկ ինչ վերաբերվում է ամբողջ այդ անապաժելիության մտնորթին թեև նոր օրենսգիրք քրեական չի նախատեսում բայց այն խոսապելիություն, այլ դա քրեական արթայական համակարգի նախատեսում։ Իսկ այն անկամ եթե օրենսգրքում համաղագրվի, չի, դա ինքնին ընդտադրվում է։ Այդ գաղափարից, այդ կանոնից կարանին են որոշ բացառություններ, նույն գործոն զեղչալը ոչ մեծ ցանրության աճեցումով եւ միջի ցանրության դույժոգի հետ հաշտություն վաղեմության ժամկետներ կան բաժարությունները որ այդ կանոնից իրանքոչ թե կանոնին հակասում են այդ կանոնից պետությունը նաև տալիս է ցանկացած կանոն նույնպես ունի բաժարություն նաես կանոնը նույնպես սակայն պետությունը այդ կանոնը սահմանել է սահմանել և, է նախապես հանցագործությունը ավելի քիչ վտանգավորության հանցագործությունների համար հիմա եթե մենք փորձենք այդ նույն կանոնը սահմանել նաև ծան ու առանձնապես ծան հանցագործությունների համար ինչպես արդեն նշվեց ռեպրեսիվ համակարգը կվերածվի չափազանց լիբերալի եւ հանցավորությունը ոչ թե կնվազի այլ է ականորեն կաճի Շնորհակալություն Գրիգոր, շատ հeta քրքիր ու նաև ընկերքուն զրույցի համար։ Վստահа եմ, որ մեր ունկնդիների, ակնդիների համար շատ հeta քրքիր կլինի լսել եւ ունկնդրել այս ամենը, չնայած նաեւս խնդրել է որ խիստ ակադեմիական λεքսիկոնով չխոսեք, որտեղ մեր ունկնդիներն ակնդիներից է դժվարությամբ անցան։ Շնորհակալություն որոշակի վերապահումներով քննարկಿಸ հետևելու հետ համար որտեղ հասկանում եմ նաև դժվար է երբ որ մենք խոսում ենք մասնագիտացված մարմինների գործունեությունից եւ ազորություններից չխոսել ոչ ակադեմիական ոչ մասնագիտական լեզվով այնու ամենայնի վերոշակի մարտություն իրենից ներկայացնում շնորհակալություն քննարկից կատարելու համար նաև շնորհակալություն շատտա զրույցի համար ես եմ շորակալ հրատ Սիրալի ուն կնդիրներ ակնդիրներ դրատական ռադիոյի աղավարում աշխատում ե ես հրանտը աղավարում Ժորթի ընկեր հաղորդաշարի հերթական թողարկումն էր որի հյուրներ իրավաբան հայ-ռուսական համալսարանի ասպիրանտ իմլավ ընկեր գրիգոր ճապանյանը շնորհակալություն առողջ ճեղեք